Mia Kielke, Michael Melkumiani, Jelut Talne. Ճիշտ եք ասում, Գալուստ Գրիգորիեվիչ, իհարկե եթե կան ելքեր, միջև հետ նախորդել են մուտքերը, ուրեմն հավասարակշռությունը պահպանվում է անպայման։ Ուրեմն իսկապես շատ կարևոր հարց է քննարկվում, և անկեղծ ասած ես իմ անունից կարող եմ ասել, որ իհարկե ուշադիր, սա նոր բան չէ, միշտ էլ հետևել ենք մեր առաջի հեռուստաալիքի հաղորդումներին, և ավելի այդ հետաքրությունը մեծացել է իհարկե պատգամավոր դառնալուց հետո, երբ որ մենք այդ թվում նաև օրենսդիրի աշխատանքը լուսաբանելու գործընթացն ենք շատ ուշադիր հետևում, որտեղ երևի ես սխալված չեմ լինի, իսկապես սխալված չեմ լինի, որ չկա պատգամավոր, որ այդ լուսաբանման գործընթացին ուշադիր չհետևի, և ես անկեղծ եմ ուզում ասեմ, միգուցե եւ սուբյեկտիվ, ասենք թե եթե ելույթ ես ունենում ինչ-որ բան, անպայման դու ուզում ես, որ ասենք ես ինչ բան, այս ցույց տվեցին, թե ցույց չտվեցին, կամ ինչքան տվեցին, կրճատեցին, չկրճատեցին, դա նորմալ երևույթ է, շատ օբյեկտիվ մարդկային երևույթ է, և իհարկե ես ուզում եմ անկեղծ ասեմ, որ ես վերջի փուլում, չեմ ուզում հիմա ասեմ, որ որոշակի նաև դրական տեղաշարժեր կապված լուսաբանման, բայց ես չեմ խոսում բովանդակության մասին, ընդհանրապես կարծիքների օբյեկտիվ սպեկտրը ներկայացնելու առումով, բայց նաև քննադատորեն պետք է ասեմ, ես դրականի հետ միասին վերջի ես ամիսների մասին եմ ընդամենը խոսում, նաև պետք է ասեմ, որ օբյեկտիվ պարզ բան եմ ասում, գնում են ելույթները, մեկ, երկու, երեք, մեկ էլ շատ այդպես անցնում եք, ասենք եթե պետք է լուսաբանեք հերթով գա, մեկ էլ ինչ-որ անցնում է անընդհատ, ու դա խրոնիկ, այսինքն ես կարծում եմ, ես չգիտեմ իհարկե լրատվական ծառայության առանձնահատկությունը, կողքից լսում ենք, որ նրա մենեջմենտը, նրա կառավարումը շատ այսպես հսկողական դիրույթում է գտնվում, և պարոն Ջաղինյանը լավ կլներ այստեղ լիներ, ես իրեն հարց տայի, թե դուք ամբողջապես տիրապետում եք լրատվականի ամբողջ տիրույթին, թե չէ, անկեղծ պետք է այդ հարցը տայի, ու ես պետք է ասեմ, որ այստեղ ես իհարկե տեսնում եմ այս սուբյեկտիվ մոտեցումներ, որի մասին ուրեմն հիմա ասում եմ, այո, պետք է անաչար, որտեվ եթե հանրայինը իսկապես հանրային է, պետք է անաչար ամբողջ գործընթացը դու կարողանաք ներկայացնել, դա իշխանական պատգամավորը, իշխանական չէ, և այլ, և այլն, և երկրորդ հանգամանքը, ես խնդրեի, որ այդ հաղորդման մեջ չի երևում այդ հանրայինի բնույթը, ինչու՞ նա կայանում, որ դա հանրային հեռուստաընկերություն, ասենք եթե մենք նայում ենք ՕՐՏ-ն, Общественное Российское Телевидение, այնտեղ ընդհանրապես այդ Լիսցևի ժամանակներից մեխանիզմը եղել է շատ տարբեր, հանրային հեռուստաընկերությունը, որը ունի փակ բաժնետիրական ընկերության կարգավիճակ, ես նոր նայեցի, և Արծիկ Մինասյանի հետ էի խոսում, թերթեցինք, և Ռուբեն Հակոբյանին հարցրեցի, ճշտում ենք, ինքը փաստորեն ունի կառավարման խորհուրդ, բայց մի քանի ՓԲ-ներ կան, որը տրված է օրենքով այդ կարգավիճակը, ասինքն ռադիո ՓԲ, հեռուստատեսություն ՓԲ, մշակութային ՓԲ, և մի կառավարման խորհուրդ ունի ռադիո հեռուստաընկերության, որը իհարկե օրենքով վերապահված է, սա նշանակում է, որ ինքը առանձնահատկություն ունի, բայց այստեղ այս հաղորդման ժամանակ ես կցանկանայի, որպեսզի ռադիո հեռուստաընկերության խորհրդի ղեկավարությունը այստեղ ասեին, թե կառավարման այդ կազմակերպական կառուցվածքը, այդ մեխանիզմը բավարարում է, թե չէ, ասինքն եթե կան ռեզերվներ, որտեղ կառավարումը մենեջմենտը ամենակարևորն է, և միգուցե հնարավոր է այդպես ասենք, որ այդ կառավարման ֆունկցիան գործառույթը մրցութային եղանակով ասենք պատվիրակվեր կամ մրցույթ լիներ, և այդ կառավարումը իրականացներ աշխարհում հայտնի պրոֆեսիոնալ մի օպերատոր, պարտադիր չի, որ այդ խորհուրդը թող մնա խորհուրդ, բայց բուն մենեջմենտը իրականացնի մրցույթով ասենք թե մի շատ պրոֆեսիոնալ ասենք օպերատոր, որը աշխարհում ընդունված է, մի ուրիշ առանձնահատկությամբ, դուք գիտեք հանրային հեռուստատեսության մեկ մեկնաբան, ես չեմ ասում արվեստի դերասան, երգիչ և այլներ, գիտեք մեկ գետ մեկնաբան, որը ժողովրդականություն է վայելում, օրինակ երբ որ դու նայում ես CNN-ի աշխատողներին, որոնք հաղորդում են վարում CNN-ի, նրանց աշխատավարձերը շատ բարձր է, շատ բարձր է, անհավանական բարձր է, ինչի է բարձր, որովհետև այդ CNN-ի հաղորդավարձերը իրանք տասնյակ միլիոնավոր մարդկանց են հետ են երկխոսում, և ռեյտինգը պահում են, վարկանիշը պահում են, դու կարող եք ասել մեր հանրային հեռուստաընկերության մեկնաբանների մեջ, որոնք լայն ժողովրդականություն են վայելում, այսինքն և ժողովուրդը հավատացած է, որ նա անկեղծ է, այն ինչ որ ինքը ասում է անկեղծ է, և այդ հարցադրումները անկեղծ են,
Ես կարծում եմ, որ իհարկե կան պրոֆեսիոնալ աշխատողներ, որոնք պրոֆեսիոնալ բարեխոսության տիրույթում աշխատում են, չեմ ասում չկան, բայց դրանք, այսպես ասած, ժողովրդի կողմից ավելի լայն ձևով ընդունվելու խնդիրը ես տեսնում եմ, որ պետք է լինի ծանրակշիր, լուրջ, շատ ընդունված, անգերց լինելու հանգամանքը և անաչառ լինելու հանգամանքը։ Սա ես իմ ցանկությունն է։ Եվ իհարկե ես ուզում եմ նաև շեշտադրում անել, որ այստեղ կարելի է ներկայացնել նաև թե հանրային հեռուստատեսության մասով եմ ասում, թե այնուամենայնիվ այդտեղ շուկայական տնտեսությունը, շուկայական ձեր տեղն ու դերը, ձեր սեգմենտը հեռուստատեսային շուկայում Հայաստանի, ինչպիսին է, ձեր տեղն ու դերը ընդունենք ավելի լայն տիրույթում, տարածաշրջանում ինչպիսին է, ինչ վարկանիշ կա, բազմակ կոմպոնենտ և այլ և այլն, ես սահմանափակվեմ, ասեմ ուղղակի, որ իհարկե իմ ցանկությունն է, որ ցանկացած հեռուստաընկերության վարկանիշ բարձր լինի, մենք շահագրգռված ենք դրանում, որովհետև դա նաև լուսաբանում է մեր կյանքը, այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Մելքումյան, ես երեք հանդես եմ եկել հայտարարությամբ, հիմա քանի որ երեք մեր գործընկերներից մի քանիսը դալիճում չեն եղել, ես տեղեկացնեմ, այս երեք քննարկման վերջում պարոն Ջաղինյանը խնդրեց ազգային ժողովից, որպեսզի նրան հնարավորություն տա նա շտապ այսօր մեկնելու էր գործուղման։ Մենք քննարկեցինք հարցը դահլիճում և բոլոր խմբակցություններից ներկա պատգամավորները եղել են, և հաշվի առնելով այն հանգամանքը, որ ռադիո հեռուստաընկերության տնօրինը այստեղ է դիկի Մարգարիտ Ագրիգորյանը, հնարավորություն տվեցինք պարոն Ջաղինյանին մեկնել շտապ գործուղման, և այսօր այստեղ է գտնվում տիկի Մարգարիտ Ագրիգորյանը, որը բոլոր օրերին ներկա է եղել քննարկումներին, և ձեր բոլոր ելույթները, հարգելի գործընկերներ, տիկին Գրիգորյանը ի նկատիք ունենա, ի գիտություն կվերցին և կփոխանցի ռադիոընկերության խորհրդի նախագահին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաև մենք որևէ փաստաթուղթ չենք ընդունում, մեր պատգամավորներն էլ բոլորով եկել ենք ընդհանուր եզրակացության։ Սա հատուկ պարոն Մելքումյանի և պարոն Հակոբյանի համար, ովքեր որ հարց էին բարձրացրել։ Ինչ։ Դե ես ասեցի, թաքուն չեն կարել, բոլոր պատգամավորների հետ քննարկել ենք և հնարավորություն տվել ենք։ Ասենք թույլտվությունը վերցրել են ազգային ժողովն էլ հնարավորություն տվել է պարոն Ջաղինյանին, և Իկին Գրիգորյանը այստեղ է, ինքը բոլոր հարցերը կներկայացնի մեր հարգելի պարոն Ջաղինյանին։ Իսկ այժմ ձայնը տրվում է, Հովհաննես Մարգարյանը դահլիճում չէ, Ասիկ Մինասյանը վերադարձել է դահլիճ, հանդիմության դաշտի կենտրոնական հարձակվող համեցեք, պարոն Մինասյան։